Պարոն Զաքարյան, գործի մանրամասները կներկայացնեք, ասում են նույնականացումը տեղի է ունեցել, հարազատներն են նշում, փաստացի միայն կիսաթև բաճկոնի հիման վրա եւ արտաքին ինչ-ինչ նմանություններով, ինչ կներկայացնեք այս պահին։ Այս պահին կարող եմ ասել, որ այն տեսանյութերը, որ դիտեցին, դա ակնհայտորեն բավարար չէ նույնականացնելու համար, բացի բաճկոնից եւ որոշակի տարիքային առումով համապատասխանությունից ուրիշ ոչ մի հատկանիշներ չկար, որպեսզի կարողանանք ասենք, սա կատարել է Թորգոմ Ասատրյանը կամ այդ անձը Թորգոմ Ասատրյանն է։ Որևէ այլ տեղեկություն չկա, համապատասխան փորձաքննություն է նախաքննության ընթացքում չի ներկայացվել, ես հիշում եմ, որ դատարանում կարվի։ Իրական գործից մանրամասներ կներկայացնենք, ինչ հիմքով է հարցը։ Դեպքի արդիվ Արադ Միրզյանի հետ կատարված հարուցվել էր քրեական գործ, այնուհետև երկար ժամանակ քննություն էր կատարվել եւ շուրջ 1 տարի 2 ամիս առաջ Թորգոմ Ասատրյանը կալանավորվեց, նրան մեղադրանք առաջադրվեց իբրև թե սպանության փորձի համար, որ հարվածներ հասցնողներից մեկը Թորգոմ Ասատրյանն է, եւ այդ մեղադրանքի հիմքում ոչ մի վկայություն չկա, կամ միայն կծկտուկ ինչ-որ տեսագրություն, բավականի վատ որակի, ըստ որի նախաքանության մարմինը համարում է, որ դա ծանրակշիռ ապացույց է Թորգոմ Ասատրյանի մեղավորությունը հիմնավորելու համար։ Հանրային մեղադրողը միայն այդ տեսանյութն է, որպես հիմք ընդունում։ Հանրային մեղադրողի կողմից, այո, այդ տեսանյութն է հիմք ընդունում, որովհետև Թորգոմ Ասատրյանի վերաբերյալ ոչ մի անձ վկայություն չի տվել այս գործում։ Հիմա ինչ փուլում է դատական պրոցեսը։ Դատական քննության փուլում են գտնվում, այսօր վկաների հարցաքննություն պետք է իրականացվի, ինչպես նաև Թորգոմ Ասատրյանի խափան միջոցի հարցը գտնվում քննության առարկա դարձի։ Ես սա շատ եմ կարևորում, որովհետև ցավոք սրտի նմանատիպ գործերով, ինչ-ինչ պատճառներով, ասենք, բարձրաստիճան պաշտոնյա է ուժով հանդիսանում, ցավոք սրտի այդ գործերով մեղադրվողները առանց որևէ պատշաճինթերի երկարատև կալանքի տակ են գտնվում։ Վկաները ձեր կողմից են, թե մեղադրողի։ Մեղադրողի կողմի վկայակոչված վկաներն են, դատակոչի ցուցակում ընդգրկված վկաներն են, եւ այդ վկաների վրա թե ինչպես կամ ինչ եղանակով կամ ինչ նպատակ հետապնդելով Թորգոմ Ասատրյանը պետք է ներազդի պաշտպանական կողմի համար ակնհայտ է, հուսով եմ, որ այս դատաքննությանը մասնակցելու ընթացքում եւ ձեզ եւ հասարակությանը դա ակնհայտ կդառնա, որովհետեւ այսպես ձեզ ասեմ, տեսականորեն անձի վրա ներազդելու վտանգը կարող է արդարացվել այն դեպքում, երբ այդ վկայի ցուցմունքից կարող է կախված լինել անձի ճակատագիրը, այսինքն այնպիսի բան ասի, որը որ տանի դեպի դատապարտման, եւ հակառակը այնպիսի բան ասի, որը նրան արդարացնի։ Տվյալ պարագայում ես նորից եմ կրկնում, հարցաքնված ոչ մի անձ Թորգոմ Ասատրյանի վերաբերյալ ոչ մի տեղեկություն չի հայտնել, հետևապես նրանց վրա ներազդելու վտանգ անգամ ողջամտորեն տեսականորեն անհնար է պատկերացնել։ Շնորհակալ եմ ձեր անունն ասել։ Արա Զաքարյան, հաստատ։